Ucrainai nahaga tsankatsele tesaugertsov dimel ashkharin futboli ashkhari arashnutyan yezrapakchits arach. Stadionum tesaugertsa tsuish chen tvel FIFA-n arkhelele. Для сегодняшнего дня я подготовил специальное звернение від України. Ես պատրաստել էի հատուկ ուղերձ խաղաղությունը եւ կյանքը գնահատողների համար, թեև FIFA-ն թույլ չի տվել, որ իմ ուղերձը հեռարձակվի մարզադաշտում, մեր կոչն ամբողջ աշխարհը լսել է. Դոնբասում կատաղի մարտեր են, ռուսներն ունեն առավելություն, թեև շփման գծում մեծ փոփոխություններ տեղի չեն ունենում. Միացյալ Նահանգները պատրաստում է ռազմական օգնության նոր փաթեթ. Իրավիճակը բարդ է, այն ավելի է բարդացել արևմուտքի միջամտությունից հետո, արևմուտքի ներգրաված վարձկանների, հրթիռների, այլ զենքերի պատճառով։ Այս իրավիճակում Եվրամիությունն ամբողջ աշխարհում էներգետիկ աղբյուրների որոնումներով է զբաղված, այդ փնտրտուքները Բրյուսելին նորից բերել են Ադրբեջան։ Ալիևի հետ Եվրոպան նոր պայմանագիր է կնքել Ադրբեջանից էլեկտրականություն գնելու համար։ Սևծովի հատակով անցնելու է էլեկտրամալուխ, որն Ադրբեջանից Վրաստանով էլեկտրականություն կհասցնի Ռումինիա և Հունգարիա։ Վերականգնվող էներգիայի աղբյուրների աճող չափաբաժինը ինտեգրելու համար մենք ունենք էլեկտրական ամուր փոխկապվածության կարիք, ահա թե ինչու է Ռումինիայի, Վրաստանի և Ադրբեջանի միջև Սևծովյան էլեկտրամալուխն այդքան կարևոր։ Գործարքի համար Եվրամիությունը կծախսի 2 միլիարդ 300 միլիոն եվրո, նպատակը ռուսական էներգակիրներից կախվածությունը նվազագույնի հասցնելն է։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։